Ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներին, որովհետև այս քննարկման ընթացքում նրանք շատ հարցերի պատասխանը տվեցին եւ եզրափակիչ ելույթում ես հնարավորություն ունեմ կոնկրետանալ հարցերի կոնկրետ շրջանակի վրա, բայց կարծում եմ, որ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պիտի տեսնեն, որ ամեն բառ, որ մենք ասել ենք նախընտրական քարոզարշավի ընթացքում, այդ բառերը կյանքում ստանալու են իրենց կոնկրետ արտահայտությունը։ Ինչ վերաբերվում է տեղի ունեցածին, ես ուզում եմ անդրադառնալ պարոն Կոնջորյանի ելույթին, դիրքավորվելու եւ խրամատավորվելու հետ կապված, պարոն Կոնջորյան ոչ մի անակնկալ չկա, որովհետեւ այն ժամանակ, երբ Հայաստան դաշինքի ղեկավարը հայտարարում էր, որ իրենք խորհրդարանում մանդատները վերցնելու են, հայտարարել է բառացիորեն հետևյալը. արդարացնելու համար իրենց խորհրդարան գալը, մեջբերում եմ։ Նա ասում է, Սեյրան Օհանյանը մի այսպիսի հետաքրքիր օրինակ բերեց։ Մարտական գործողությունների ժամանակ, երբ խնդիրը չի լուծվում, բայց դու վերցնում ես խրամատներ, այդ խրամատները ոչ թե պետք է պահես, այլ ամրացնես հետագա գրոհի համար։ Բայց ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր գրոհի մտադրություններ ունեն, բանախոսներից մեկի այլաբանությամբ, երբ որ ստանում են քաղաքական հակահարվածներ, պիտի հասկանան, որ գրոհի երազանքը իրենց մտքերից պետք է դուրս բերեն եւ սա կարծում եմ այլևս բոլորի համար տեսանելի եւ հստակ իրողություն է։ Ընդհանուր առմամբ այստեղ փորձ արվեց վիճարկել, թե ընտրությունների արդյունքներով արդյոք ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվել է, թե չի հաղթահարվել։ Այո, ընտրությունների արդյունքներով ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվել է, եւ ես ուզում եմ ասել, որ մենք մեծ հաշվով ներքին մարտահրավեր չենք էլ ունեցել։ Այո, մենք դա ասել ենք ներքաղաքական ճգնաժամ, բայց մենք ներքին խնդիր չենք ունեցել ու այսօր էլ չունենք եւ չենք էլ ունենալու։ Եվ այն մարդիկ, ովքեր վիճարկում են ներքաղաքական ճգնաժամը հաղթահարված է թե ոչ, նրանք արտաքին ճգնաժամերի հույս ունեն, որի ֆոնին, ինչպես ճիշտ նկատվեց, փորձեն ներքաղաքական գրոհներ կազմակերպել, այնպիսի գրոհ, ինչպիսին փորձ են արել կազմակերպել նոյեմբերի 9-ին, 10-ին։ Եվ ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել, որ արդեն երկրորդ անգամ մենք տեսնում ենք, երրորդ անգամ, մի անգամ հիշում եք մեկը կար, ասում էր, որ ես լինեի Ալիևի տեղը կհարձակվեի, հետո ոչ բարով բախտի բերմամբ մեր խորհրդարանում, մեր ցուցակով խորհրդարանում հայտնված մեկը դրոշակ էր բարձրացնում, ի ցույց դնելով, թե որտեղից կարող է գործի ադրբեջանական զինուժը, հետո էլի ոչ բարով, որպես էլի իմ քայլը ցուցակով խորհրդարանում հայտնված մեկը ուրիշ տեղից էր դրոշ ցույց տալիս, թե էլ որտեղ Հայաստանը խոցելի տեղեր ունի։ Եվ ես կարծում եմ, որ մենք սա պետք է շատ հստակ արձանագրենք։ Շատ հստակ արձանագրենք, եթե ռազմական այս տերմինաբանությամբ են ոմանք հարաբերվում, ուրեմն մենք պետք է, եթե իրանց համար սա խրամատ է, եթե իրենց համար խրամատավորվել են, ուրեմն մենք պետք է
արձանագրենք, որ մեր թիկունքում դիվերսիոն առաջապահ խմբակներ են գործում եւ անհրաժեշտության դեպքում այո պետքա ըստ այդմ այդ գործողությունները կասեցվի։ Մեկն էլ եկել է ասում է, չգիտենք Սյունիքը կտրված է թե ոչ։ Բա ձեզ ներկայացնում եք որպես Սյունիքի ամենաբան ներկայացուցիչներ, այսինքն դժվար է նիստից գալուց առաջ մի հատ զանգել, իմանալ, տեղեկանալ։ Դե տեսնում եք, որ դուք կապ չունեք, որ մենք ենք Սյունիքի մասին ձեզ տեղեկություն տալու եւ ստանալու բանը, աղբյուրը։ Դուք ինչ կապ ունեք ընդհանրապես Սյունիքի ժողովրդի հետ, որ ուզում եք ներկայանայիք բան, որպես Սյունիքի Դոն Կարլիոնեներ, հիմա մեկը փախել է Անտարկտիդա, ինչի Անտարկտիդա, որովհետև այնտեղ Ինտերպոլի բան չկա, գրասենյակ չկա, մյուսն էլ, որ իրան փորձում էր ներկայացնել որպես բան, նորորյա Մուհամեդ Ալի, Ես սպասում եմ, որ այսօր Նագոնի ազգային ժողով կգա Վաշակիսկա կուպիլա բիվիսկաս գրությամբ շապիկով։ Հարգելի գործընկերներ, փորձ է արվում ներկայացնել, թե Հայաստանի կառավարությունը ժողովրդի թիկունքում որևէ բան է արել։ Ես ուզում եմ այս հարցը մեկ ընդմիշտ փակել եւ ձեր ուշադրությանը հրավիրել հետեւյալը։ Դեկտեմբերի 19-ին ես ուղերձով եմ հանդես եկել եւ խոսել եմ Գորիս Կապան հատվածում պրոբլեմների մասին, ասել եմ, որ այդտեղ մենք խնդիր ունենք եւ ըստ էության ասել եմ հետագայում, որ մենք այո քաղաքական որոշում ենք կայացրել Եվ ես ամբողջությամբ այդ որոշման պատասխանատվությունը կրում եմ, եւ ես ասել եմ, որ մեջբերում եմ դեկտեմբերի 19-ի իմ ուղերձից։ Այսօր արդեն Ռուսաստանի սահմանապահ զորքեր եւ այլ ուժեր լիարժեք ներկայացված են Սյունիքում, խոսքը Գորիս, Որոտան, Շուռնուղ հատվածի մասին է, եւ սա անվտանգային առումով բոլորովին նոր իրավիճակ է։ Իհարկե այս ամենի արդյունքում կարող են ծագել տրանսպորտային լոգիստիկ բարդություններ, մեր որոշ ճանապարհների անխափան գործունեությունը կարող է դժվարանալ, բայց դրանք լուծելի են եւ դրանց ուղղությամբ մենք ջանքեր ենք գործադրում, այդ թվում եռակողմ փաստաթուղթ ունենալու միջոցով։ Սա ես եթերում եմ հայտարարել։ Հիմա հարց դուք կհարցրեք, մենք արդյունքում ունեցանք եռակողմ փաստաթուղթ, ոչ չունեցանք եռակողմ փաստաթուղթ։ Փոխարենը պաշտպանության նախարարությունը դեկտեմբերի 19-ին 2020 թվականի հայտարարություն տարածեց, որտեղ ասում է Սյունիքի մարզի Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը որոշ տեղերում անցնում է վիճարկելի տարածքով։ Համաձայն ձեռք բերված պայմանավորվածության Գորիս Դավիթբեկ ճանապարհային հատվածում երթևեկության անխափան կազմակերպման նկատառումով տեղակայվում են ռուս սահմանապահ ուժեր։ Գորիս Կապան ավտոճանապարհի 21 կիլոմետր երկարությամբ հատվածի անվտանգությունը, որն անցնում է վիճարկելի տարածքով, կապահովի ռուս սահմանապահների միջոցով։ Շփման գծի մի կողմում կտեղակայվեն ՀՀ սահմանապահ զորքեր Հայաստանի կողմից, Ադրբեջանի սահմանապահ զորքեր Ադրբեջանի կողմից։ Նշված ճանապարհահատվածի անվտանգությունն ապահովելու նպատակով ձեռնարկվելու են անհրաժեշտ համալիր միջոցառումներ։ Առաջիկա օրերին կտրվեն հավելյալ պարզաբանումներ։ Այս թեմայի հետ կապված ես հանել եմ։ Այս ամբիոնից փոխվարչապետ Ավինյանն պատասխան է։ Պաշտպանության նախարարն մի քանի անգամ հայտարարություն արել, տեղի ունեցածի հանգամանքների վերաբերյալ մենք տվել ենք ամբողջական տեղեկատվություն։ Չենք տվել տեղեկատվություն միայն այն հատվածների մասին, որոնք կարող էին հավելյալ ռիսկեր առաջացնել մեր ազգային անվտանգության հետ, այդ թվում այսօրվա նման իրավիճակից խուսափելու համար։ Նախ ինչա տեղի ունեցել։ Ուզում եմ հետևյալ նաև ասել։ Հիմա այս, որ գրել ենք վիճարկելի, այդ վիճարկելին մենք ենք դարձրել վիճարկելի, հարգելի գործընկերներ։
Էլի պիտի հիշեմ, ինչքան էլ դա տհաճ լինի, վարչատարածքային բաժանման մասին օրենքը։ Բայց եթե այդ օրենքն էլ մի կողմ դնենք, դուք գիտեք, որ 2010 թվից եղել է հյուսիս-հարավ ճանապարհային միջանցքի նախագիծ։ Հիմա էլի 2-3 անգամ ասել եմ, ես գուցե լավ չեմ միտքը ներկայացրել, բայց ոչ մի մեկնաբանություն չի արժանացել։ Հիմա ասում են, վա, այդ ինչ բան, այդ ինչ անկլավների հարց է բարձրանում, այդ ինչ Տիգրանաշենի հարց է բարձրանում, պատասխանեք ինչի հյուսիս-հարավ ճանապարհը նախագծելիս, այդ ճանապարհը երասխով չի շարունակվել Տիգրանաշեն, հետո Զանգակատուն, պատասխանեք ինչի։ Որովհետև այդ հարցերը մենք չենք բերել օրակարգ։ Ես նախընտրական քարոզարշավի ընթացքում 99 թվականի փաստաթղթեր եմ կարդացել 99 թվականի, որտեղ էս ամեն ինչ եղել է։ Բա որ դուք հյուսիս-հարավի նախագիծը կազմում էիք, ինչի հյուսիս-հարավ ճանապարհը չէր անցնում Որոտան շուրնուխ հատվածով։ Այլ նախագծված է այնպես, որ պետքա թունելներ կառուցվեն, որը նախագիծը չգիտեմ ինչ-որ մի տոկոսով թանկացնում է, շատ, և տեխնիկապես, և ֆինանսապես, բա ինչի չեք տարել նախագծել այդ կողմով, մենք ենք վիճարկելի դարձրել, ոչ, հիմա ինչ է տեղի ունեցել հետևյալը, որ այն հատվածներում, որոնք երկու այդպիսի 2-3-21 կիլոմետրանոց հատվածի մասին է խոսքը, որը խորհրդային միության քարտեզներով, խորհրդային Հայաստանի տարածքից, խորհրդային միության քարտեզներով, խորհրդային Հայաստանի տարածքից դուրս է եղել, այդ տեղերում եկել են ադրբեջանցիները փակել են, որպես պատճառ բերելով, թե գիշերը, նախորդ գիշեր միջադեպ է տեղի ունեցել եւ հայկական կողմից մարդիկ են մտել եւ դանակահարել են ադրբեջանցի սահմանապահներին։ Մենք պաշտոնապես ասում ենք, որ այդ տեղեկությունը դանակահարության վերաբերյալ իրականության չի անպատասխանում եւ կոչ ենք անում, եթե ադրբեջանական կողմը այդպիսի տեղեկություն հիմնավորումներ ունի, որ այդպիսի բան եղել է, կոչ ենք անում, որ փոխանցեն մեզ, որպեսզի մենք էլ հետաքննենք, հասկանանք, թե ինչ է։ Բայց այն ինչ տեղի է ունեցել, հակասում է, ինչպես գրված է Պաշտպանության նախարարության 2020 թվականի դեկտեմբերի 19-ի հայտարարության մեջ պայմանավորվածությանը, որը ձեռք է բերվել Հայաստանի եւ Ռուսաստանի միջև եւ ամրագրվել է այդ պայմանավորվածությունը։ Էլի եմ ասում, դա երակոմ հայտարարություն, ինչի պատրաստման մասին ես ասել եմ, չի ստորագրվել։ Սա է ամբողջ խնդիրը եւ մենք, բայց դուք գիտեք, որ մենք նաեւ անկախ այս իրավիճակներից դեռ 2019 թվականից եւ առավել եւս 2021 թվականին շատ ակտիվ աշխատանքներ ենք անում, այնտեղ կա այլ ճանապարհ, մասնավորապես Կապան Աղվանի ճանապարհը, որը մեծ տեմպերով ասֆալտապատվում է, նորմալ գրունտային ճանապարհ կա, ես նկատի ունեմ Սյունիքի մարզը իհարկե Հայաստանից կտրված չէ։ Եվ մենք անկախ այս իրավիճակներից մենք այնպես ենք պլանավորել մեր աշխատանքները, կանխատեսել ենք, որ այսպիսի իրավիճակներ կարող են լինել, եւ այնպես ենք պայմանավորվել, որ տրանսպորտային երթևեկությունը կարգավորենք եւ երաշխավորենք եւ այդ աշխատանքները կշարունակվեն։ Ռազմավարական առումով իհարկե հյուսիս-հարավ ճանապարհի կառուցումն է լուծելու այդ հարցը, բայց ոչ ամբողջապես, նաեւ Շուրնուխ եւ Որոտան համայնքների ճանապարհների լավարկման հետ կապված աշխատանք է սկսված, որը հիմա մենք կարագացնենք պարզապես։ Հիմա էլի այստեղ երեկվա ելույթներում փորձ է արվում, բանասխոսներից մեկը ասեց, որ մեր ժողովրդի զգոնությունը բթացնելով իբր ամեն ինչ լավ է։ Այս կառավարությունը այս ամբիոնից ելույթներ է ունենում։ Մեր գործընկերները լավ չեն կամ գուցե չեն լսել կամ լավ չեն ընկալել, ընդհակառակը։
Մենք ասում ենք եւ ահազանգում ենք, որ մեր երկրի առաջ լրջագույն մարտահրավերներ կան եւ նաեւ այդ մարտահրավերների միասնական սպասարկման նպատակով է, որ մենք արդեն ընտրություններից հետո քանի անգամ ընդդիմության մեր գործընկերներին կոչ ենք անում կառուցողական դաշտում միասին աշխատել, որպեսզի մենք միասնաբար դիմակայենք մարտահրավերներին։ Այո, մենք լրջագույն մարտահրավերների առաջ ենք կանգնած, եւ այդ մարտահրավերները ոչ միայն չենք պատրաստվում թաքցնել, երբեք չենք թաքցրել։ Եվ մենք, այո, միասնաբար պարտավոր ենք։ Ես իմ ելույթում էլ ասացի, այն իրավիճակում, որում մենք հայտնվել ենք, մի քանի սցենար կա, փախչել պատասխանատվությունից, ուժ կիրառել կամ դիմել միջնորդների ներքին հանրությանը համախմբելու համար։ Մենք այդ երեք ճանապարհներից ոչ մեկով չենք գնացել, մենք մեր ժողովրդին ենք դիմել։ Եվ մեր ժողովուրդը մեզ լիազորել է, տվել է մանդատ, պատվիրել է գնալ եւ այս հարցերով զբաղվել, եւ մենք պարտավոր ենք դա անել։ Մենք չենք պատրաստվում փախչել պատասխանատվությունից։ Սա ամենակարևոր արձանագրումն է։ Եվ մենք բոլորին կոչ ենք անում, մենք արտախորհրդարանական ուժերի հետ ենք համագործակցության ֆորմատներ ձևավորում, առավել եւս խորհրդարանական ուժերին մենք ասում ենք կա խնդիր, այդ խնդիրը ընդհանուր է, եկեք մասնակցեք այդ խնդրի լուծմանը։ Իրենք մեզ ասում են, մենք խնդիրները թաքցնում ենք եւ փորձում են իմ կարծիքով շատ լուրջ մեթոդաբանական սխալներով հանդես գալ։ Որն է այդ մեթոդաբանական սխալը։ Նրանք այս կառավարության այս ծրագրի քննարկման ընթացքում ըստ էության այս ամբիոնից ասին այն, ինչ որ ասել են 7 ամիս։ Ու վերջում էլի դիմում են հանրությանը։ Եվ նույնիսկ այսպեսի շեշտադրում է անչում ասում է դե հանրությունը գուցե այդքան էլ լավ տեղեկացված չի։ Հարգելիներս, եղել է ժամանակ, որ մեր կառավարությունը ընդհանրապես լռել է, ոչ մի բան չի ասել։ Ձեր բոլոր հեռուստաալիքներով, բոլոր հնարավոր մեթոդներով ինչ ասեք, ինչ սուտ աս, ոչ միայն տեղեկացված է ճշմարտության մասին, այլև բոլոր հնարավոր ստերը ձեր բոլոր հեռուստաալիքներով, բոլոր լրատվական ալիքներով տարածել եք, հանրությունը էլ ավել բան, մեր գիտեք իրանք ինչի, որ ասելիքի ճգնաժամը ինչից է, որտեվ իրանք ինչ հնարավոր է ասել, ճիշտ սուտ ասել են, իրանք նոր ասելիք չեն կարողանում ձևակերպել, եւ պրոբլեմը առաջանում է այդտեղից։ Եվ էլի անդրադառնում են թեմաների,